Բարևձեզ, այսօր մեր հյուրն է մանկավարժական համալսարանի Պարավեստի Անդյունի դոցենտ, բալետմեյստեր, Հայաստանի Հանրապետության մշակույթի վաստակավոր գործիչ Գագիկ Կարապետյանը։ Շնորհակալություն, պարոն Կարապետյան, մեր հրավերը չմերժելու համար։ Պարոն Կարապետյան, ո՞նքան է այսօր ուշադրության կենտրոնում գտնվում պարը։ Շատ անկեղծ պիտի լինեմ, որ ձեր հրավերը ինձ զարմացրեց, որովհետև երևի վերջին 10 տարում ես չեմ հիշում մի ռադիոկայան կամ մի որևէ թերթ, որ հրավիրած լինի մեզանից որևէ մեկին ինչ-որ լուրջ հարցազրույցի։ Դա համար շատ ուրախալի էր սա։ Տարվա մեջ երևի 1-2 անգամ հեռուստատեսություններից հրավիրում են, ասենք Փարի օրվա առիթով և այլը։ Չասեմ անտեսվածա լրի, բայց որ ասեմ ուշադրության կենտրոնումա, ոչ։ Մի բան, մի արվեստի տեսակ, որը շատ ուշադրության կարիք ունի, որովհետև շատ երկար տարիներ բավականին ստվերում ա եղել, և հիմա դա վերականգնելու, նորից ոտքի հանելու, նորից այսպես փայլացնելու և նորից բեմ հանելու համար լուրջ ուշադրություն ա պետք։ Այսօր շատ են բարային խմբերը, բայց այդ կարծես բիզնեսի է վերածվել, իսկ կա որակ։ Միշտ չի, որ շատ վերում ա որակի։ Դա եկավ այն ժամանակներից, որ մարդիկ շատ շատերը աշխատանքները կորցրեցին, գործ չունեին, գործարաններ, ֆաբրիկաները փակվեցին, ու հանկարծ հիշեցին, որ իրանք փոքր ժամանակ ինչ-որտեղ պարել են, մի 4 շարժում դիրեն ու իրանց բակում, իրանց կներեք ինչ անգամ իրանց ավտոտնակներում խմբեր բացեցին, սկսեցին երեխին պարսով հրաստել, դոկոպի չեն չշատ, դա փող աշխատելու միջոց էր, և դա շարունակվեց, հիմա շատ են այդ խմբերը, իրանց հետո ծնած ճտերով այսպես ասած, հարյուրավոր հազարավոր խմբեր կան երևի, բայց որակյալ խմբեր, եթե առանձնացնես, կարելի է մատերի վրա հաշվել։ Այս դեպքում քանակը որակ չի, և դժբախտաբար պետք է խոստովանենք, որ դրան հսկելու, վերահսկելու ոչ մի լծակներ չունի։ Ես Պարարվեստի միության վարչության անդամ եմ, կարծես թե միությունը ստեղծվել է նման բանը վերահսկելու համար, բայց ինքը որպես այդպիսին լծակներ չունի։ Մենք ավելի շատ օգնելու գործարույթ ունենք, քան վերահսկելու, որ բոլորին հնարավոր չի վերահսկել, օգնել կարողանում ենք։ Իսկ ոսկե մեդալներ, դիպլոմներ այսօր արժանավորները ստանում են Պարարվեստի ասպարեզում։ Շատ հետաքրքիր բանի մասին եք խոսում, փառատոներ են կազմակերպում, որտեղ բոլոր մասնակիցները, մրցույթ փառատոները, որ բոլոր մասնակիցները, առաջին, երկրորդ, երրորդը, անկախ նրանից ինչի նմանախում է, բայց գոնե երրորդը ունես անպայման, մեդալներ են ստանում, գավաթներ են ստանում։ Մենք տարին 2 անգամ անցկացնում ենք փառատոներ, բայց մենք մրցույթ չենք անում, մենք անցկացնում ենք փառատոներ նվիրած Պարարվեստի տարբեր երախտավորների կամ տարելիցներին, կամ ծննդյան օրերին, և մեր մասնակիցները ստանում են դիպլոմներ կամ մեդալներ, որպես հուշամեդալներ, որպես մասնակցությունը հիշելու համար։ Այսինքն մենք չենք կարխում առաջին տեղ, երկրորդ, երրորդ տեղ, որովհետև դա շատ անշնորհակալ սխալ բան է։ Եվ եթե անում են նման բան, դա պետք է անպայման պետք է իրաշարունակություն ունենա, այսինքն պետք է հավաքել, սեմինար անցկացնել, բացատրել, թե դուք ինչի եք երրորդ տեղում կամ ինչի առասարակ բան չստացաք, իսկ դա հետևանք չունի, անիմաստ բան է, ինչ սուտ մտնում։ Հիմա մտեք ուզածդ պարախում եմ, մի 100 հատ գավաթ աշարած, մի 50-60 հատ ոսկի մեդալ աշարած, բայց դժբախտաբար դա միշտ չի, որ համապատասխանում է կոնկրետ որակին։ Նախկինում երեխային պարի տալու համար նախօրոք իմանում են ում մոտ են, չէ՞, տալիս պարի։ Շատ լավ կլինի, որ այդպես լինի։ Իսկ հիմա ավելի շատ գովազդային, գեղեցիկ, ինչ-որ խապուսիկ դեմք է։ Եվ շատ հաճախ ես միշտ ասում եմ խոսքի մեջ, ծնողներ առաջնորդում եմ, որ այս բան, այս խումբը մեր տանը մոտիկ է, այս կողքի մուտքում, այլ երեխենիք մենակ կգնա կգա,
այդ ով ուսուցիչ հարցմես անունը չգիտի, ով ինչ է սովորել ինքը, որտեղ է ավարտել, ինչ պիտի սովորացի ձեր երեխային, առասարակ այդ երեխայի հետ ինքը շփվելու, թե կամ պարզ սովորած իրավունք ունի, թե չէ, առանց պարզելու, ուղղակի մոտիկ է, որ ինքը ժամանակ չկորցնի, երեխան ինքը մենակ գնում գալիս է, արդեն լավ է, բայց այդտեղ շահը ավելի քիչ է, քան կորուստը, սկսած երեխայի մարմնի ձևավորումից, նրա ոսկրամկանային ձևավորումի, նրա ընկալումը, երաշխության ընկալումը, պարի ընկալումը, նրա գիտելիքները հայպար արվեստի մասին առհասարակ, հոգեբանություն, հարուր հազարատ բան կա, մեր մոտ համալսարանում մեր ուսանողները առարկաներ են ուսումնասիրում, որ անպայման հետագայում պետք են գալ, սկսած հոգեբանությունից, մանկավարժությունից, պարի անատոմիայից, մինչև անգամ ազգագրություն, դասական պար, բնորոշ պար, մի խոսքով, մասնագիտական առարկաներ, որոնք հետագայում անպայման պետք է, ինքը պետք է պատրաստ լինի ուսուցիչի, ես բոլորը իմանա, որ հետո կարողանա իր սանին դա սովորացնի, իսկ ես ամեն ինչը չի մացողը ասատուն, ոչինչ չի կարող տալ երեխան, ոչ մի բան։ Դուք նախապատրաստում եք նաև պարուսուցներ, այո, պարուսուց մանկավարժներ, իսկ որակով կադրեր դուրս են գալիս այդ տեղից, թե ուղղակի ժամանակ անցկացնելու համար են, կամ բանակից խուսափելու համար, դա էլ կա, մարդիկ գալիս են ուղղակի դիպլոմ ստանալու, մարդիկ կա, որ գալիս են նպատակային ավարտելու, մարդիկ կա, որ արդեն աշխատում են, գալիս են իրենց գիտելիքները բարելավելու, որ հետո գնան ավելի լավ կարողանան աշխատեն, ունենք լավ ուսանողներ շատ ենք ունեցել և էլի ունենք, բայց ձեր ասած կա նայել կա, նայել կա, հիմա այդ ամեն տարի հետ ավարտում են 50-ով ավարտում են 50-ից լավ 10 պարուսից ունենանք, դա արդեն լուրջ ձեռք բերում է։ Իսկ ինչ խնդիրներ ունի այսօրվա պարարվեստը։ Խնդիրները բազում են, որ ինչի մասին պատմեմ, սկսած բարային երաժշտություն ունենալուց, մինչև խմբերը ձևավորելուց, այսինքն տղաների լուրջ պակաս կա Հայաստանում տղապարողների, սկսած բարացանքը վերահսկելուց, ինչ որտեղ, որովհետև խմբեր կան պարում են բաներ, որից ոչ ղեկավարը գաղափար ունի և ոչ էլ պետք է, որ դա պարում են, էլ հնդկական, էլ չգիտեմ, էլ ճապոնական, էլ վրացական, ինչ ասես պարում են, ես մեկ-մեկ նայում եմ, ասում ես որ վրացի լինեի, ունեք իմ պարը տենց պան, ես կվիրավորվեի, այդ ոնց որ բանա ձեռառնել, ինչի՞ ձեռառնում, չի փչացնել մարդը, ես այսօր չեմ ճանաչում Հայաստանում մի հատ պարի մասնագետ, որը վրացական պարի գիտի, իսկապես գիտի և կարող է դա բեմադրի, պատշաճ ձևով ներկայացնի, կամ մի հատ խումբ, որը իսկապես պարում է, այդ բանը նարին է թոփարանի խումբը, պարում աբխազական պար, նարին են աբխազայից եկած աղջիկ, այդ պարարտանին են պարում են փայլում, եթե օտարի պար ես պարում, տենց պիտի պարել, ոչ է պարեք, հայկական գնչուական պար, հայկական իսպանական, հայկական, ինչ որ պարում են հայկական անունը մենակ փոխած, պետք չէ, դա իմաստը չեմ տեսնում, պարեք են, ինչ որ կարողանում եք պարեք, ինչ է լավ ստացվում, շալախո, շալախո պարեք, ինչ է լավ քոչարեք, պարեք, քոչարի պարեք, ինչ որ չեք կարողանում, ինչ եք բոլորին հայտարարում, նայեք ժողովուրդ, մենք սա չենք կարողանում անել, ինչի համար է դա։ Մենք նաև աշխարհին մեր մշակույթով ենք ներկայանում, այդ պարով ներկայանալով այս վիճակով կա դեպք, որ աշխարհին ներկայանալու համար ձեզ հրավիրում են հիմա այս պահը։ Ոչ միայն, շատ-շատ մասնագետներ են դրսում աշխատել, ես երևի 7-8 տարբեր երկրներում եմ աշխատել, որտեղ համ ստեղծել եմ պարախմբեր, համ ստեղծվածների հետ եմ աշխատել, մենակ Նյու Յորքի բարեգործականի Անդրանիկ պարախմբի հետ աշխատել եմ 35 տարի, ամեն տարի գնալ գալով, ասենք 6 ամսով, 3 ամսով, 4 ամսով, մենք 8-ը լի իրավան ծրագիր ենք հանձնել, են որ ասպեն ֆուլ պրոգրամ, 2 բաժնանով ծրագիր է դրանց հետ, և էլի շատ խմբեր հետ, էլի մնմանելի կան մարդիկ, որ գնում են գալիս են ծրագրեր են պատրաստում տարբեր, դա շատ կարևոր բան է Սփյուռքի համար, և շատ կարևոր է, երբ որ գնում են մարդիկ, որոնք ստեղ արդեն փորձառու են, ստեղ Երևանում, ասենք Հայաստանում ապացուցել են իրենց գիտելիքներով, իրենց ստեղծած ծրագրերով, իրենց ճաշակով, հայկական պարի իմացությամբ, գնում են ունդեղ բեմադրում են, ինչ որ բեմադրում են, բեմադրում են հայերենի, ճիշտ է, ոչ հնարովի, են մատի ծծած ինչ որ բաներ, չէ, ճիշտ պար են բեմադրում, որովհետև այդ սերունդը, որ մեծանման դե, հատկապես դրանք, պետք է ճիշտ իմանան, որ վաղը իրենք պիտի փոխանցեն ուրիշներին։ Եթե համատենք Սփյուռքի ձեր ուսանողները, պարուհիները, պարողները և հայաստանյան տարբերություն կա, որակի արդյունք։ Անշուշտ կա,
Առաջին անգամ ես Հայաստանից մի հատ խումբ տարա բան Նյու Յորք, որ այդ բարեգործականի հետ միասին համերգտան, եւ տեղացի տղաներից մեկն ասեց, պարոն Կարապետյան, ասեց, նույն բանն ենք պարում, մենք էլ հայաստանցիներն են, բայց իրանք ուրիշ տեսակ են պարում, ինչի՞ է տենց, նույն ուսուցիչն է, կարծես չէ, նույն բանն են պարում. Այսինքն իրանք պարում են Հայաստանում, իրանց ոտքի տակ մայր հողը կա, իրանք հայրենիքի հողի վրա են պարում, այս օդն են շնչել, իրանք ուրիշ տեսակ են մեծացել, ուրիշ դաստիարակություն են ստացել, իրանց արյան մեջ, իրանց գենի մեջ են ստացել, այդ բառը անպայման պետք է տարբերվի. Կա տարբերություն անշուշտ, բայց շատ հաճախ կարողանում են ձգել, հասցնել այդ մակարդակի, շատ անգամ նաև դա լինում ասեն խոսելով, բացատրելով բառի պատմությունը, երբ են պարել, ինչու են պարել, ովքեր են պարել, որ ժամանակներում, ինչ առիթով են պարել, բայց ամեն ինչ, երբ որ դառնում է մի սուարում, պարողը սկսում հասկանալ, թե ինչ պետք է անի, ոնց պետք է անի, եւ երբեմն ստացվում է, որ բերես այն մակարդակին, որ պարեն նույն այդ ես Արգենտինայում էի աշխատում, Դայան է պարախում, որ արդեն 60 տարվա պարախում, բա միանց համար ծրագիր էի սարքում, զարմանալի աղջիկներ ու տղաներ են, ամբողջ խմբում էր ոգի էին հայերեն խոսում, հայ են բոլորը, հայերեն խոսում են երկու ոգի, բայց այդ ինչ տաք են բանկար ձեպերամենտ կարմիչները, հայի են արուն կարմիչները, ապշել էի, որ այդ հարանգրեզուն իմանալու, բայց շատ հայ էին ու պարում էին չտեսնված լավ, շատ. Բարը նաև, պարով դուք կարող եք իմանալ, նկատել նաև մարդու բնավորությունը, չէ՞, պարով բարը չեք կարող թաքցնել, մարդը երբ որ խոսում է, կարող է թաքցնել իր կերպարը, իր էությունը, բայց բարը երբ որ տեսնում եք, արդեն միանգամից իր մասին… Դա ամենալավ երևում է հարսանիքների քեֆի ժամանակ, երբ որ մարդը անկաշկանդ ուզում է, որտեղ բարը ինքը հոգու արտահայտություն է, բեմադրված բարը դա ուրիշ բան է, ինքը պարտավոր է կատարել, այն ինչ որ բեմադրված է, ինչ որ հանձնարար է, բայց երբ նա մեզ մարդուն այդ խնջույքների ժամանակ որ վերակացապարել, ինչ էլ ասել, եթե խմած է, ինքը լրիվ բաց է, իր սիրտը, հոգին, նրա մտածումը, ոչ ինքը ազատ է իր մեջ, ու անպայման շարժվում է մեջ, որ այս մարդը սրտաբաց մարդ է, այս մարդը մի քիչ ջլատ է, այս մարդը շատ համեստ է, այս մարդը հաշիվներով է, այս մարդը ոչ մի բան իրան չի, շատ հետաքրքիր է, կարելի է նայել ու բնորոշել մարդկանց, հոգու արտահայտությունն է բարը. Իսկ պետական որևէ հովանավորություն կա այսօր պարարվեստում։ Գիտեք, պետական խմբերը ստանում են աշխատավարձ պետությունից, որը շատ ցածր է, այսինքն պրոֆեսիոնալ պարողները ստանում են, որ այնպես ասենք սոլիստները բարձր ժողովրական պարողները, ասենք 100,000 ամիսը, բայց այդ են գումարը չի, որը պարողը կարող աշխատի, պարողը այսօր ամենաքիչը 400-500,000 պետք է ստանա, որ ամեն ինչ թողնի, գա նվիրվի բարին, որովհետև դա քրտնաջան աշխատանք է, որովհետև դա սարսափելի աշխատանք է, որովհետև դա աշխատանք է, որտեղ պարողը բացի հոգնելը առողջություն է գործնում, պրոֆեսիոնալ սպորտի նման, առողջություն, մի քանի 20 տարի հետո պարողը, որ արդեն պետք է նա թոշակի, հնարավոր չէ, որ առողջ մարդ լինի, անկարելի բան է, նա սրտի հետ կարող խնդիր ունենա, ոսկրային հոդերի հետ, մեջքի հարու տեսակ բան կարող ունենա։ Իսկ թոշակի գնալիս հաշվի առնվում է դա։ Առաջ լավ էր, առաջ պարող 20 տարի աշխատում էր, այսինքն 18 տարեկան գալիս էր բան անսամբլ պետական երկի բարի կա բարի պետական վերջը։ 20 տարի պարում էր, գնում էր թոշակի, 38 տարեկանում գնում էր թոշակի։ Դա շատ հարմար էր այն իմաստով, որ երկար տարիներ թոշակ էր ստանում, թե որ շատ չէր, բայց հիմա այդ թոշակը վերացրեցին, այսինքն ինքը կարողա դա ձևակերպի, բայց ստանա 63 տարեկանից հետո ոնց էր բոլորը, այդ մեծ մինուս է, որտեղ այդ առավելությունը մարդ էր բերում, հիմա դա խմբերում լուրջ տղաների պակաս կա, որտեղ այդ աշխատավարձով ոչ մի տղա չի կարա տուն պահի, աղջիկները հիմնականում այդ խնդիրը չունեն, որտեղ ամուսինները տուն են պահում, իրանք կարողանում են աշխատել թեկուզ փոքր աշխատավարձով, բայց տղամարդը այդ աշխատավարձով չի աշխատում։ Իսկ զգեսների հարցով ինչպես է հոգում։ Զգեսները պետությունն է կարում, այդ կարողի հետ կապ չունի դա, բայց այդ էլ ֆինանսավորումը էլի բավականին քիչ է, ստիպված ես լինում մի բարի հագուստը հետագայում հարմարեցնել նոր բարի համար, որ նորից նոր չկարելի հարմարեցնել, բայց դա ճիշտ չի, ամեն բարի զգեստը պետք է ունենա, որտեղ զգեստը բեմադրության մի մասն է, ինքը գալիս է այդ դետալը լրացնում է բեմադրության ինչ-որ մի կարևոր մաս, ցանկալի է, որ ավելի լիներ իհարկե։ Ձեր գերդաստանում 5 սերունդ պարողների սերունդ է, եւ դուք ունեք շարունակողը հիմա այս պահին։ Ուրեմն մեր գերդաստանում պարսիլա պապիկից է, որ Արիստակեսյանի խմբում է պարել, հետո հայրես, որ հանրապետության ժողովրդական արտիստ է։ Վերջերս նշեց ծննդյան։ Այո,
Հետո ես երկար տարիներ աշխատել եմ Բարի պետական անսամբլում, եղել եմ Բարի պետականի գլխավոր բալետմեստեր, հյուրասեկան ղեկավար, ինձանից հետո տղաս, որ ավարտել է խորեոգրաֆիկ ուսումնարանը, մանկավարժական համալսարանի պարային բաժինը, Թորս, ես տղաների գիծն եմ ասում միայն, Գագիկ Կարապետյանը, որ իմ լրիվ ամանակիցն է, Կարապետյան Գագիկ Արտաշեսի, այս տարի հիմա ավարտեց Պարարվեստի քոլեջի բալետի բաժինը. Արդեն օպերայում աշխատում է, տարբեր ներկայացումներ քիչ-քիչ ընդգրկում են, որ մասնակցին. Իսկ բացի դա, ուրեմն իմ կինս սպարել է Պարի պետականում 20 տարի, հարսը սպարել է Պարի պետականում, և մյուս տորնիկս Այդան Կարապետյան մյուս տարի կավարտի մանկավարժական համալսարանի Պարարվեստի կամյունի բարային բաժինը։ Ընդհանրապես, եթե համեմատեք անցյալ տարիների և վերջին ժամանակաշրջանի հետ, ինչ սկզբունքներով են ընդունում Պարի համալսարանին։ Հիմա շատ մոդայատարս են արդեն 3-4 տարեկանից ընդունել, որ շատ կարծում սխալ բան է, որտեղ այդ երեխայի մարմինը դեռ չի ձևավորվել, նրան պետք է ծովեց, նա պետք է աճի, նրա ոսկրային համակարգը պետք է ձևավորվի, նա պետք է ամրանա, հետո նոր արդեն ինչ-որ ծանրաբեռնվածություն կարողանա կրել։ Գոնե 5-6 տարեկանից պետք է ընտրել երեխային, ստուգում են լսողությունը, ռիթմի զգացողությունը, ճկունությունը, որքանով հարմար է Պարին։ Եվ սկզբունքով հետո, ասենք մի տարի հետո, եթե նա ինձ ոչինչ չի դժգամ, ամայն ասպես գիտես, ավելի լավ ժամանակ փորձեք երեխային տարեկտով անգլերեն պարապիտով, կարու ձևի թողել, որտեղ սա իր համար չի։ Սա իսկ պրոֆեսիոնալ բաներ, ասենք Պարարվեստի ուսումնարանում կամ եթե գալիս են անսամբլներ, այնտեղ ավելի խիստ է իհարկե ստուգումը, որովհետև այնտեղ պահանջներն են ավելի խիստ։ Դա պետք է ավելի լուրջ վերաբերվել դրան։ Հիմա շատ կուզի ասել, շատ հետաքրքիր բան է կատարվում։ Անունների մեջ Պարի դպրոց, Պարի ստուդիա, Ակադեմիա, այսպես անուններ են դնում, ինձ շատ մեծ ցանկություն առաջանում է մեջից մոտենալ, ասել եմ, որ դրել ես Պարի Ակադեմիա։ Ինչ տարբերություն կա քո Ակադեմիայի և Պարի խմբակի մեջ, խմբի չեմ ասում, խմբակի մեջ։ Էլեմենտը ինչ տար, ինչ տար, ինչ է քո Ակադեմիայի։ Մարքեթինգի առումով են երևի դեռ որ կանչող լինի, շատ հավանական։ Դա ինչ կարելի։ Դուք եք ասում, որ տարական դպրոցների համար դնենք ակադեմիան, չեն դպրոց դրել։ Ոնց ոնց կարելի ասել, դրանց մեջ տարբերություն կա, չէ՞, Պարի ակադեմիան ասած է իմ հասկացողությամբ, կամ դպրոց ասած, եթե դու դրել Պարի դպրոց, այն դպրոցում պետք անցնեն դասական պար, պետք անցնեն ժողով բնորոշվար, Պարի պատմություն, բալետի պատմություն, երաժշտական գրականություն, այսինքն դպրոց, որի առարկաների մի ամբողջ հավաքածու դու այդ երեխուն պետք է տաս, որ նա կարողանա դասի։ Ակադեմիայում առավել քան դուք հավաքում եք ժամուկես կամ մի ժամ երեխուն, երեխա շարժում եք, սովորացնում եք 1-2-3, 1-2-3, ասում ես սա ակադեմիա։ Դե ծնողնակ կասի երեխայիս Պարի ակադեմիա։ Բայց սա խապիություն ախր, սիրելի ծնողներ, մի թողեք, որ ձեզ խապեն, գնացեք անպայման այդ խումբը, նայեք ու մոտապարում ձեր երեխան, եթե անգամ ինքը լավ մասնագետ է և դրա այդ մարդու բարոյական կերպարը ձեզ չի բավարարում, մի տարեք դեր, նայեք մուցա խոսում, ինչ հայերենով է խոսում այդ մարդը, ինչ լեզվով է խոսում, որտեղ ձեր երեխան գալու է տուն, ձեզ հետ խոսելու է այդ լեզվով։ Այդ լեզվից խոսակցությունից խոսեցինք, այսօր եթերներում Պարի պրոպագանդա կա, տեսնում եք։ Չէ, ես որ չեմ տեսնում, հիմա այդ շոու կոչված տարբեր տեսակի միջոցներում, որ շոուն ասած է, դա նույն համերգն է, այստեղ շոուն դարել են ինչ-որ կամ բոզով պոչով ինչ-որ բան, օգտագործում են խմբեր, որոնք հիփ-հոփ են պարում, չգիտեմ ինչ են պարում, կամ եթե պարում են հայկական երաժշտության տեղեր, ինչ-որ անհասկանալի բան են պարում, որ ուզում ես հասկանաս, ես սրա ղեկավարը իհարկե պաշարժումները որտեղ է տեսել, երևի լավագույնն է ինչ-որ հնդկական ֆիլմում է տեսել, այնտեղից բերել է հարմարացրել հայկական երաժշտության մեջ, և իմ կարծիքով դա սարսափելի հանցագործություն է, որտեղ ասեմ մի ամբողջ սերունդ մեծանալու է դրա վրա, ու հետո ինքը սովորացնելու է մյուսներին, որ սա է հայկական պարը։ Այսինքն մի երկու սերունդը մենք չենք կարող ասենք հայկական պարը ոնց է եղել, իրանք կպարեն այդ հնդկական, ճապոնական շարժումները հայկական պարը, ասեն մեզ սենց են սովորացրել, սա է հայկականը։ Լավ, այս ամենի լուծումը ո՞րն է ձեզ։ Այս ամենի լուծումը պետք է ստեղծվի, իմ կարծիքով պետք է ստեղծվի Մինիստրությանը կից, Մշակույթի նախարարությանը կից մի բաժին, որը իրանք ունենա վերահսկելու այս ամեն ինչը։
Մասնավորապես աշխատում կարծում եմ 4-ից 4-ը կհասցնեմ։ Շնորհակալ եմ հաղորդման մասնակցելու համար։